Ես այսօր վերել եմ այս ամենը, որպեսզի կոխեմ Նիկոլ Փաշինյանի աչքը։ Բացատրեմ ինչու։ Սա ընդհանրապես այն ինչ որ ես կներկայացնեմ, սա ընդհանրապես երևի այն ողջ քարոշչամեքենայի մի քանի տոկոսն է, մի քանի տոկոսը, որը ապրիլյան պատերազմից անմիջապես հետո կիրառվել է։ Ու դա կիրառվել է ժողովրդին մոլորեցնելու համար, ժողովրդին խաբելու համար։ Ես ցանկանում նախ մինչև սա մի որոշակի նախաբանով սկսել, ապրիլյան պատերազմի օրերին, այո, որպես այդպիսին իշխանության դեմ քարոշչություն շատ մեծ չէր, այնուամենայնիվ կար, բայց ապրիլյան պատերազմից հետո սկսվեց այն մանիպուլյացիաների շարքը, որի հետևանքով եղան որոշակի գործընթացներ եւ մենք ականատես եղանք նրան, թե ինչպես են 44-օրյա պատերազմը, քառորյա պատերազմի, ապրիլյան պատերազմի տարածքի, ինչպես իրենք էին նշում այդ կորուստը, զենքերի թեման, այն ժամանակը եւ ակտիվ տարանջատում արվեց, դե հարուստի տղեն չի կռվում, սոված տղեն ա կռվում, բահերով են կռվել, զենք չի եղել, փամփուշտի փող չունեն, այդ ամեն ինչը տարածքը սենց ենք կորցել, նենց են կորցել, այ այդ թեզերը այդ ժամանակ սկսեց շրջանառվել, իրենք անմիջապես պատերազմից հետո, իդեպ սա քաղաքացիական պայմանագիր կուսակցության, այսպես ասենք, սակայն անվանել ապրիլյան պատերազմի պոզնի ջոկատ, ինչի պոզնի ջոկատ, որովհետև գիտեք, մարդ ինչքան պետք է անբարոյական լինի, որ իր փաստաթղթերում ներառի, որ ինքը ապրիլյանի որպես այդպիսին մասնակից է եղել այն դեպքում, երբ օրինակ նոր մայիսին են գնացել, իրենց այսպես ասած ապրիլյան պատերազմին։